Ավելի քան 500 կիլոմետր ճանապարհ, որ հիմնանորոգվել, միջին նորոգման է ենթարկվել կամ կառուցվել է այս տարի։ Շինարարական սեզոնը դեռ չի ավարտվել, բայց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունն արդեն գերակատարել է տարեսկզբին սահմանված շեմը։ Ուրախությամբ պետք է փաստեմ, որ 500 կիլոմետրը հաղթահարված է, այս պահին մոտ 520 կիլոմետր արդեն ասֆալտապատ ճանապարհ ունենք։ Եվ ի ուրախություն մեզ Հայաստանի մի շարք վայրերում եղանակային պայմանները դեռ թույլ են տալիս շարունակել աշխատանքները։ Ճանապարհի կառուցումն ավարտված է համարվում կահավորումից, գծանշումից, անվտանգության բոլոր տարերով համարումից հետո։ Ուրախությամբ պետք է նաև նշենք, որ երկրորդ տարին է բավական լավ տեմպ կա հյուսիսարավ ճանապարհի ուղղությամբ, և նախորդ տարի և այս տարի մոտ 50 կիլոմետր ճանապարհ է ասֆալտապատվել, այն էլ երաշերտ ասֆալտապատում է տեղ ունեցել։ Մենք այս տարի ունենք նաև այլ ծրագրեր, որոնցով արդեն 10 կիլոմետր, 20 կիլոմետր, 8 կիլոմետր յուրաքանչյուր ծրագրում որոշակի չափաբաժներով աշխատանքներ իրականացվել։ 520-ը միայն պետբյուջեի և վարկային միջոցներով կառուցվող ճանապարհներն են։ Դեռ սուբվենցիոն ծրագրերը չեն ամփոփել, բայց վստահ են, 520 կիլոմետրին կավելանա ևս շուրջ 200-ը։ Ունենք մոտ 288 կիլոմետր հիմնանորոգված ճանապարհ, սա գլխավոր լավ ցուցանիշն է, որտեղ հիմնանորոգված ճանապարհ նշանակում է այնտեղ կապիտալ մեծ ծավալի աշխատանք է արվել, փոխվել է հիմքը, որտեղ որ բնակավայրերին մոտ է կամ բնակավայրերի ներսում է, դա ենթադրում է ջրահեռացման համակարգեր, մայթեր, որոշ տեղերում նաև լուսավորության ցանց, այսինքն ինքը մեծ կապիտալ աշխատանք է։ Ճանապարհների միջին նորոգման ամենամեծ ցուցանիշը եղել է 2019-ին, 139 կիլոմետր, որն արդեն գերազանցել են։ Այս պահին լիարժեք պատրաստ է 145 կիլոմետր, առաջիկայում նախատեսվում է ցուցանիշը հասնել 160 կիլոմետրի, փաստացի մենք այս տարի կունենանք շուրջ 160 կիլոմետր միջին նորոգման ճանապարհներ։ Տարեց տարի ավելանում են նաև հիմնանորոգվող ճանապարհները։ Եթե 2018-ին հիմնանորոգվել է շուրջ 72 կիլոմետր, 2019-ին 156, 2020-ին 249, իսկ 21-ին 218 կիլոմետր, ապա այս տարի նոյեմբերի 10-ի դրությամբ հիմնանորոգվել է արդեն 288 կիլոմետր։ Շինարարական սեզոնը դեռ շարունակվում է։ Մեր կանխատեսումով այդ ցուցանիշը, եթե նման բարենպաստ եղանակային պայմանները շարունակվի, կգերազանցեն 310 կիլոմետրը։ Ցուցանիշը ռեկորդային է նաև ֆինանսական ներդրումների առումով։ Պետական բյուջեից բոլոր ծրագրեր, միջազգային, վարկային, դրամաշնորհային և պետական բյուջեի հատկացումները իսկապես աննախադեպ էր, այս տարի նախատեսված է շուրջ 130 միլիարդ դրամ գումար, որից այս պահին մենք կապալարուներին վճարել ենք շուրջ 46 միլիարդ դրամ բոլոր ծրագրերը միասին։ Փորձում են համաչափ աշխատել, բայց այս տարի ճանապարհաշինությամբ մարզերի շարքում բացահայտ առաջատար կա։ Այնինչ տեղի ունենում Սյունիքում, համատելի չէ որևէ այլ մարզի հետ, որտեղ իսկապես Սյունիքի ծավալները առելի մեծ են, այդ թվում և միջին նորոգման, և հիմնանորոգման, և հատկապես նոր կառուցվող ճանապարհների առ 2021-23 թվականներին Սյունիքում շուրջ 43 միլիարդ դրամի ճանապարհներ են կառուցվում։ Սյունիքում այս պահին պետական բյուջեով իրականացված ծրագրերից պատրաստ է M2 միջ պետական ճանապարհի 196-ից 202 կիլոմետր հատվածը, որը համընկնում է Սիսիանի, այսպես ասած, Խաշմերուկի հետ, դեպի Անգեղակոտ գյուղ գնացող ճանապարհատվածը 8 կիլոմետր ասֆալտապատումը գրեթե իրականացել են, Խնդրանց գնացող ճանապարհն է, որը շուրջ 13.1 կիլոմետր է, որը ամբողջությամբ նույնպես պատրաստ է եւ հանձնել է շահագործման, Ճակատային գնացող ճանապարհը նույնպես ամբողջությամբ պատրաստ է։ Կառավարության 2021-26 թվականների ծրագրում է ամրագրված ամեն տարի կառուցել 500 կիլոմետր ճանապարհ։ Թեև մենք ամեն տարի բավական մեծ ծավալի աշխատանք են կանում և հայաստանյան շատ ճանապարհներին դրական փոփոխություններ կան, բայց շարունակում են մեր երկրում շատ հատվածներ, հատկապես տեղական ճանապարհներ, դեռ հիմնանորոգման կամ նորոգման կարիք ունենալ, և կարծում եմ այն նշաձողը, որ դրվել է այս առաջիկա 5 տարիներին յուրաքանչյուր տարի 500 կիլոմետր ճանապարհ ասֆալտապատել, դա կբերի նրան, որ մենք այդ ժամանակահատվածի ավարտին կունենանք ամբողջովին այլ ճանապարհային ծածկույթ։ Հայաստանի ընդհանուր օգտագործման ճանապարհային ցանցի երկարությունն ավելի քան 7500 կիլոմետր է։ Ռոզա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։